Բայց այս տղաները ձեր բոլորի համար են։ Ես տեսել եմ։ Լրիվ տեսանյութերը տեսել եմ։ Մշտապես իրենք բողոքացել։ Դեն ու ասեց ծնող չկա ոչ մի։ Այս լրիվը ծնող։ Խեղկատակ ղեկավար ունեն, խեղկատակ։ Հոգե կամ հիվան։ Հարգելի ծնողներ, հիմա հանգստանում եմ բոլորը, ես որ խնդրեմ։ Երեք ասումա, բռնում են, փողը տալիս են, փողում են, բռնում են մի 20 րոպե, մենակ դա է ասում, դա է մեր ղեկավարը։ Էլ ո՞նց էս հարցերը լուծվի։ Ո՞նց լուծվի։ Խեղկատակա, հոգե շեղված տականքա վերջապես։ Ո՞նց ասեմ, որ իմ սիրտը հանգստանա։ Իրանց երեխան որ լիներ, իրանք 4 տարի ցենց անտերության կմատնվեն։ 4 տարի որ լիներ իրանց տղան, այս դե անտերության կմատնվեր։ Այսքան երիտասարդների գլուխը կերանքի չա, մի այդքան էլ հլը անհետ կորած, զին իրենք կարծում են, որ ներել են, իրենք կարծում են։ Ինչքան վիրավոր, 10,000-ի չափ վիրավոր, հետո ու ինքը ծիծաղում է կնոջ հետ, մեկը լոբիա մաքրում, մեկը հեծանիվա քշում, այդ քեղկատակ տականք, հենց հիմա ես քեզ ասում եմ, տականք աստծով ես պատժվելու, ոչ մի մարդու ձեռք հայի իսկական զտարյուն քեզ չի կապնելու, այ վարակիչ, այ հիվանդ, այ հոգեշեղված տականք, դու աստծով ես պատժվելու, քո ընտանիք հանդերձ, այդքան զոհերի են կողրճած ոտեի տակի հողը չարժեր, ձեր ընտանիքն ու ձեր ազգուտակն ու ձեր գերդաստանը։ Բայց իմերի խեն քաղաքականության զոհ չի։ Հերիքի մի քեսնողները հետո գնացին իրենց համար։ Բավական եղավ ձեզ։ Հերիք եղավ, բավական եղավ, այլևս դիմանալու չի։ Մենք չենք կարող մոռանալ մեր երեխաներին, անհնարին է, միայն ծավակցը գնացել։ Ես ինչի համար եմ ապրում, որն է իմ նպատակը կյանքի։ Ես ինչ եկանում։